Որպես անհայտ կորած որոնվում է 1984 թվականին ծնված Վիլեն Շադյանը, որը հունիսի 15-ին դուրս է եկել տնից և մինչ օրս չի վերադարձել։ Արտաքին նշաններն են հասակը 170-ից 175 սանտիմետր նիհար կազմվածքով, կլորավուն դեմքով, մազերը շիկահեր կարճ կտրվածքով, աչքերը շագանակագույն։ Հագին եղել է կապույտ գույնի սպորտային շալվար, կարճաթև վերնաշապիկ։ Վիլեն Շադյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մասիսի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 59 06 25 0236 40202 հեռախոսահամարներով։